Բարև ձեզ, հարգելի հարազատներ, բարեկամներ, այսօր Հայաստանի վետերանների միավորման ողջ ազնակազմի համար նույնպես տրամադրող ուրախ օր է, որովհետև իրավունք թերթի խմբագրական կոլեգիայի հետ միասին, խմբագրական կազմի հետ միասին մենք ուրախանում ենք նշելով այդ թերթի 35-ամյակը, եւ որ ամենակարևորն է, այդ թերթի գլխավոր խմբագիր Հայկ Բորիսի Բաբուխանյանի ծննդյան 60-ամյակը. Թերթը լույս է տեսնում Հայաստանի համար շատ ծանր ու դժվար տարիներին և շարունակում է իր երթը այդ դժվարին տարիներին և ոչ մի անգամ չի տխրեցնում իր ընթերցողին, այլ նրան հուսադրում է մեր հայ ժողովրդի համար դեպի լուսավոր ապագա, դեպի լուսավոր կյանք, հաղթահարելով բոլոր տեսակի դժվարություններ. Այսօր պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետություն թերթը քանի տարի լույս չի տեսնում, որի կարիքն այնքան զգում է մեր Հայաստանի և Սփյուռքի հայությունը, սակայն իրավունք թերթը ոչ մի անգամ չի բացակայել և համար բաց չի թողել թեկուզև այս դժվարին տարիներին. Իրավունք թերթը մեր Հայաստանի վետերանների միավորման բարեկամն է և մենք էլ նրանց բարեկամը։ Մեր հանդիպումները լինում են հաճախակի և խորին շնորհակալությունն եմ հայտնում, որ նա մեր բոլոր վետերանների հանդեպ ունի ջերմ և մարդկային զգացմունքներ, թերթը, թերթի խմբագիրը, ամբողջ ազնակազմը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում առկա հայրենական մեծ պատերազմի 41 վետերաններ և հարյուրավոր վետերաններ խնդրել են ինձ միանալ իմ շնորհավորանքներին թերթի 35 և Հայկ Բաբուխանյանի 60-ամյակի արդին։ Նույնիսկ այստեղ նստած է 101 ամյակին ոտքն արդեն դրած մեր շատ սիրելի Ներսես Սիմոնյանը, որը թերթի մեծ բարեկամն է։ Բարեկամներ, Մարշալ Բաղրամյանի անվան վետերանների միավորման անունից պարտվոգիր եմ պատրաստվել շնորհավորելու Հայկ Բորիսի Բաբուխանյանի ծննդյան 60-ամյակը, արդեն համարյա տեքստը ես ասեցի հայերեն և իհարկե նվիրում եմ նաև մեր շատ հարգարժան Ելենա Շուվայևայի կողմից հրատարակված 10-րդ գիրքը, որը նվիրված է մեր Հայաստանի հայրենական մեծ պատերազմի տարիներին հայ վետերանների կյանքին և գործնեությանը, որոնց ինչքան որ նշված են այստեղ բոլորի հետ ունեցել է իր հանդիպումները և շատ ճիշտ փաստերի հիման վրա. Գալասա բեսմերդին։ Մեծ սիրո Հայկ Բաբուխանյանին։